Սա քիշմիշ Յուպիտերն է։ Ամերիկյան քիշմիշ է։ Կեղևը շատ բարակ է։ Ծտերը չեն ուտում, կրետները չեն ուտում, մեղուները չեն ուտում, բայց երեխեք ագահորեն ուտում են։ Երեխեքի դեմ է 5 սորտի խաղող եմ դնում, մենակ սա են ուտում։ Հա։ Դիմանում է -30 աշան ցրտերին, շատ լավ չամիչ ա լինում, միաժամանակ քիշմիշներից միակն է, որ շատ լավ գինի ա լինում։ Ուրեմն իմ մոտ ոնց ծագեց միտքը քիշմիշի արտադրությամբ զբաղվելու։ 7 տարի առաջ Ամերիկայում էի, որ խանութը մտնում էի, ամառ թե ձմեռ, հա, բոլոր տեղերում քիշմիշ էր։ Զգացի, որ հայերս էլ քնած ենք, աշխարհը գնացել է քիշմիշի, մենք էլ դոփում ենք մեր կանգունի վրա։ Հա, ու սկսեցի բերել, ներմուծել, տնկել, աճեցնել, բազմացնել։ Հիմա 57 տեսակի սորտեր ունեմ, մեծ մասը քիշմիշներ են, բերում ամերիկյան։